Արդարև ես Տերս սիրում եմ իրավունքը, ատում եմ հափշտակությունը եւ անօրենությունը։ Ես հավատարմորեն նրանց վարձը պիտի տամ եւ հավիտենական ուխտ պիտի կնքեմ նրանց հետ։ Նրանց սերունդները պիտի ճանաչվեն ազգերի մեջ եւ նրանց երանգից ծնվածները ժողովուրդների մեջ։ Բոլոր նրանց տեսնողները պիտի ճանաչեն, որ նրանք Տիրոջ օրհնած սերունդն են։ Ես մեծապես պիտի ուրախանամ Տիրոջով, իմ անձը պիտի ցնծա իմ Աստծով, որովհետև նա փրկության զգեստներ հագցրեց ինձ, արդարության պատմուճանով ծածկեց ինձ, ինչպես փեսան է քահանայի նման խույրով զարդարվում, եւ ինչպես հարսը, որ պճնվում է իր զարդերով։ Ինչպես երկիրն է աճեցնում իր շիվը, եւ ինչպես պարտեզն է ծլեցնում իր մեջ սերմանվածը, այնպես էլ Տեր Աստված արդարություն ու գովաբանությունն է բուսցնելու բոլոր ազգերի առաջ։ Ամեն։